Շնորհակալություն, պարոն Ֆիլոյան, երկու հարց ունեմ։ Առաջին հարցը վերաբերվում է 1107 ծրագրում պետական ռեզերվների պահպանում միջոցառմանը, որտեղ ըստ էության 2020-2021 թվականներին մենք ունեցել ենք 300 միլիոնից ավել գումար նախատեսված, հիմա չկա, որն է պատճառը, այդ որ դա չկա, եւ մեկ որակական ցուցանիշի հետ կապված հարց, այս անգամ 1028 ծրագրի մասին, տեխնիկական անվտանգության կանոնակարգում հատվածում, տեսեք, մենք արդյունքային ուրեմն ցուցանիշների մեջ, այսինքն ծրագրերի գծով վերջնական ցուցանիշների մեջ սահմանել ենք, որ հիմա թիվը նայեմ, սահմանել ենք, որ տեխնացին վթարների եւ արտադրական պատահարների թվականակի կրճատման տեմպը ելակետային 50%-ից պետք է բարձրանա 60%-ի 22 թվականի համար։ Երբ որ նայում ենք ցուցանիշները, տեսնում ենք, որ 22-ի համար կանխատեսում ենք այնքան դեպք, ինչքան 21-ին, եւ ըստ էության 21-ին էլ մի փոքր ավելի էր եղել, քան 20-ին, համարյա այնքան, հիմա 21-ին եղել է համարյա այնքան, ինչքան 19-ին, այսինքն ըստ էության որակական ցուցանիշի առումով թվերը միտումը նույնն է մնում, չեմ պակասել, բայց մենք թիրախային ցուցանիշ սահմանել ենք 60%-ը։ Այստեղ ինչ անելիք ունենք եւ ինչ պետք է անենք, որպեսզի նաեւ այս թվերը նվազեն, եւ արդյոք այս բյուջեում այս տողերը բավարարեն թիրախային ցուցանիշը, որ մենք սահմանել ենք լուծելու համար։ Առաջինը, շնորհակալություն, առաջի հարցի հետ կապված պետ ռեզերվների պահպանության համար, եթե ճիշտ եմ, չէ՞, հասկացել, հատկացվող գումարը, ես զեկույցի մեջ նշեցի, որ արդեն պետ ռեզերվների հետ կապված լազուր եւ պահուստ պլակներն էին իրականացնում պետ ռեզերվների պահպանության հարցը, հիմա դրանք լուծարվել են եւ արդեն դարձել է պետական ռեզերվների գրասենյակ, եւ այդ ընդհանրացված այդ գումարը նաեւ կապված է դրա հետ, քանի որ արդեն նշված երկու պլակները լուծարման արդյունքում գրասենյակը կազմավորվել է նախարարության համակարգում, բնականաբար արդեն որպես վարչություն, եւ նաեւ այդ ծախսերը դրա հետ կապված ծախսերի նվազումը, եւ մենք դրա հետ կապված գաղտնի մասով կներկայացնենք։ Հա, իսկ տեխնիկական անվտանգության նշված միջոցառման հետ կապված նշեմ, որ 2020-2021 եւ 22 թվականներին նույն չափորոշներն ենք մենք վերցրել, իհարկե անցած տարի որոշակի մենք նախանցած տարի եւ անցած տարվա կտրվածքը որոշակի նվազում ենք ունեցել կապված կորոնավիրուսի վարակի հետ, որով սահմանափակումներ են եղել, դրա համար որոշակի մենք նվազում ենք ունեցել ոչ միայն տեխնատիկ աղետներ կապված, այլ նաեւ հրդերների մասով եւ բնական այլ աղետների հետ կապված, սակայն այս տարվա ցուցանիշների վերլուծության արդյունքում մենք եկել ենք այն եզրակացությանը, որ այն թվերը, որոնք որ այսօր մենք ներկայացրել ենք, իրատեսական թվեր են։ Շատ լավ, առաջին հարցը ամբողջությամբ բավարարված եմ, մնացածը փակ հատվածում կքննարկենք։ Այստեղ ուղղակի իհարկե որևէ կերպ չեմ վիճարկում, նաև խնդիր իհարկե կտեսնեի, եթե մենք ցածր թվեր նշեինք, բայց իրականում բարձր արդյունքներ լիներ, բայց այնուամենայնիվ, եթե դիտարկում ենք ըստ էության վերջնարդյունքների հետ համեմատության մեջ, կարծես թե 22 թվականի պետական բյուջեի ծախսային գծով վերջնարդյունքի ցուցանիշի հետ կունենանք որակական առումով այնուամենայնիվ կատարման խնդիր ունենանք, որովհետև տեխնացին վթարների եւ արտադրական պատահարների թվականակի կրճատման տեմպ կարծես թե չենք ունենա այնինչ մենք նախապես նշել էինք, որ պետք է լինի։ Այնուամենայնիվ, ինչևէ, շնորհակալություն այսքան։ Հա, եթե կարելի է ես ավելացնեմ, ուրեմն նաեւ արտադրական վտանգավոր օբյեկտների և տեխնատիկ վթարների թվի աճը պայմանված է 2021 թվականին ընթացքում արտադրական վտանգավոր օբյեկտների թվի աճով։ Հա, ավելացել են 1251-ով, որոնց գերակշռող մասը կազմում են վերելակները, գազալցականները եւ նավթամթերքների լցականները, եւ որոնք որ հիմնականում մեր ունեցած դժբախտ դեպքերի եւ պատահարների հիմնական կարելի ասել առյուծի բաժինը հենց հատկացվում է դրանց, եւ բնականաբար դրանով եւ պարունակված մենք այդ թվային ցուցանիշները, այո, ես նշեցի 1251-ով ավելացել է հանրապետությունում
արտադրական վտանգավոր օբյեկտների թվաքանակը։ Շատ